Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ոչ միայն մենք ենք հայերս ենք բնորոշում Հայաստանի համար պատմական օր, այլ նաև եթե հետևեք Ֆրանսիայի մամուլին, այսօր ամբողջ ֆրանսիական մամուլը հեղեղված է Միսակ Մանուշյանի մասին վերահուղարկավորման մասին նյութերով, և իրենք էլ են այս օրը նշվում որպես իսկապես պատմական օր։ Մանուշյանի, երբ որ ձերբակալում են Մանուշյանին, կնոջը հաջողվում է խուսափել ձերբակալումից, և հետագայում, երբ որ Մելին է Մանուշյանը, որը ոչ միայն իր կողակիցներ, նաև իր գաղափարական ընկերներ, գալիս է Հայաստան, և իր հետ վերում է նաև որոշ փրկված արխիվի ձեռագիր ժառանգությունից Միսակ Մանուշյանի նյութեր, որոնք այժմ սրբորեն պահվում են գրականության արվեստի թանգարանում։ Եվ այստեղ կարող եք տեսնեք նախ ամենաարժեքավորները, դա իր օրագրություններն են, որոնք մոտ 7 տետրեր ունեն, կամ նոթատետրեր ավելի ճիշտ կլինի ասել, իր օրագրություններով, շատ հետաքրքիր օրագրություններ են, և հայերեն լեզով, և ֆրանսերենով, որտեղ ինքը գրում է ամեն ինչի մասին, և այդ օրվա անելիքի, և իր քաղաքական և փիլիսոփայական հայացքների, և իր այսպես գրական քայլերի մասին։ Մենք այս տարի կուզեն նախապատրաստական աշխատանքները տարվում են նաև ֆրանսիական կողմի հետ, Մելինեի քրոջ աղջկա հետ եք համագործակցում, որպեսզի այս օրագրերը անպայման հրատարակվեն, իսկ այս պահին արդեն օրագրերից 3-ը ցուցադրվում են և ցուցադրվելու են Պանթեոնում հենց իր հուղարկավորության այդ առողջության ժամանակ։ Մելինեն, երբ որ գալիս է Հայաստան, Մելինեն համալսարանում ասպիրանտ է եղել Երևանի պետհամալսարանում, այստեղ կարող եք տեսնեք Մելինեի աշխատանքային պլանը, այսպես ասած, գրում է իր հուշերը Միսակ Մանուշյանի մասին, լուսանկարներ ունենք, որտեղ սա հատկապես շատ հետաքրքիր լուսանկար է, այստեղ Մանուշյանն ու Մելինեն կան, և կա Լուիզ Ասլանյանը ամուսնու հետ, որոնք նույնպես դիմադրության շարժման, Լուիզ Ասլանյանը գրող էր, և ամուսնու հետ նույնպես դիմադրության շարժման մասնակից էր։ Մեզ մոտ պահվում է նաև այն ամենահայտնի այսպես կարմիր պլակատ ազդագիրը, որը գերմանացի նացիստները 15,000 օրինակով տպագրել և տարածում էին, նպատակը մեկն էր, ներկայացնել Մանուշյանին և նրա խմբին որպես ահաբեկիչներ, և երկրորդ կարևոր նպատակը, քանի որ խումբը շատ բազմազգ էր, այնտեղ ֆրանսիացիները քիչ էին, ավելի շատ էին հայեր, հրեաներ, լեհեր, որպեսզի նաև ցույց տային աշխարհին, որ տեսեք ֆրանսիացիները չեն մեր դեմ, այլ մյուս ազգներ, գաղթյանները, և կարող եք տեսնեք իր բավականին շատ ունենք բանաստեղություններից ձեռագիր փրկված նմուշներ։ Իհարկե նաև մեր կինոյի ֆոնդերում պահվում են Միսակ Մանուշյանի նվիրված Լայերտ Վաղաշյանի ֆիլմի հետ կապված, և դրվագներ բավականին հարուստ նյութ, Լայերտ Վաղաշյանը նաև գիրք գրեց այսօր արևոտ օրը, ինքը շատ հետաքրքիր լավ ֆիլմ է, հուսանք, որ ֆիլմը նույնպես այս օրերին կցուցադրեն, և շատ բան կասի Մանուշյանի մասին։ Մանուշյանի հետ են եղել նաև իր կարելի ասել գաղափարակից ընկերներից, օրինակ Սեման նորից գրող Գեղա Մատմաճյանը, և այստեղ դուք կարող եք տեսնեք Մելինե Մանուշյանին և Սեմայի քրոջը մեր թանգարանում, երբ որ իրենք հանձնում են Սեմայի արխիվը գրականության արվեստի թանգարանին, և Սեման էլ ինքը պատերազմի դաշտում զոհվեց էլի երկրորդ համաշխարհայինի ժամանակ։ Գրառումները դիմադրության շարժ ավելի վաղ շրջանի են, իհարկե 30-ականներին, ավելի շատ օրինակ գրառում կա, որտեղ ասում են, որ կարծում են, որ ժամանակն է համայնավարական կուսակցության շարքերն անցնելու, կամ ասենք ուղակի խոհեր են կյանքի մասին, ապակայի մասին, ինչպես է ինքը պատկերացնում ապական, կամ պարզապես այդ օրվա իր անելիքի մասին, իսկապես շատ հուզիչ և բան գրառումներ էլ կան, որոնք պիտի
հրատարակել։ Իսկ ուսումնասիրված է արխիվը ամբողջությամբ։ Արխիվը շատ մեծ չի, ցավոք շատ բան է կորսվել եւ ինչ որ մի փոքր հատված որ Մելինեն Հայաստան բերել է, դա է եւ ինչ կան գիտեմ որոշ նյութեր կա նաեւ Մելինեի քրոջ աղջկա մոտ, Կատյայի մոտ, որի հետ մենք հիմա բանակցում ենք, որ ինչ որ կա այդ ամենը նորից կա Հայաստան եւ գումարվի իր արխիվին եւ հիմնական, այսպես ասած, բանաստեղծություններ հրատարակված են հիմնականում անտիպեն իր հուշագրությունները, որոնց վրա մենք հիմա աշխատում ենք։ Միսակ Մանուշյանը չի եղել երբևէ Հայաստանում, բայց կարդացել եք ինչ-որ տեղ կա, որ ուզում է գալ Հայաստան, մտածում է Հայաստան գալու մասին։ Ժամանակակիցների հուշերում կա անընդհատ, որ բնականաբար հատկապես որ ինքը ցախական հայացքներ ուներ, կոմունիստական հայացքներ ուներ, իսկ այդ ժամանակ գիտեք, որ սովետական Հայաստանը շատ ակտիվ աշխատում էր Սփյուռքում, որպեսզի ներգաղթյալ հայերին բերի Հայաստան հայրենիք եւ բնականաբար իր մեջ կար նաեւ եւ ենթադրում եմ որ եթե չլիներ երկրորդ համաշխարհային պատերազմը ինքը հաստատ գալու էր Հայաստան։ Եվ այս նկարում հա Շառլ Ազնավուրի հայրիկն է, դա Շառլ Ազնավուրի հետ կապեր են եղել եւ որտեւ Ազնավուրների ընտանիքը նույնպես ընդհատակում շատ-շատ մեծ գործ է արել եւ օգնել է դիմադրության շարժման մասնակիցներին եւ բավականին շատ հերաների է թաքցրել, փրկել եւ դրա համար շատ ամուր կապեր եղել են։ Այստեղ էս լուսանկարում Լայր Վաղաշյանն է ֆիլմի նկարահանման ժամանակ բնականաբար հանդիպել է նաեւ Ազնավուրներին եւ նկարահանել իրենց։